Ձեզ հարգելի ակնթիռներ, հետ միջօրեի ժամը 4-ն է, Future-ը սկսենք հայերեն լուրերով հաղորդումը։ Նախ կփոխանցենք խորագիրները։ Բեյրութի մեջ մարաթոն 43,000 անձերու մասնակցությամբ, իսկ Հարիրի գսե՝ Լիբանան շատ առողջ է։ Հարիրի բռի հետ կքննարկե Ղարաբաղության գազմության տղտաձրարը։ Զոհմը սահմաններուն վրա, իսկ Ալիև գարցագե նոր սպառնալիքներ։ Գանցնիկ մարամասնություններուն, այսօր առավոտյան Բեյրութի մեջ դեղի ունեցավ Բեյրութի միջազգային 9-րդ մարաթոնը, որ ինքնին ըստ ավանդության մարզական դոնահանդես մնե ոչ միայն մասնակիցներուն, այլև ժողովրդին համար նույնպես։ Նշանակյալ վարչապետ Սադ Ալ-Հարիրի մասնակցեցավ 7 կիլոմետրի մրցումին, դարազին վրա գրելով թիվ 3-ը։ Հարիրի համառոտ գերբով խոսեցավ նոր Ղարաբաղության գազմության մասին և թիդել տվավ, որ Ղարաբաղության հարցով ևս գա մարաթոնը, նկատի առնելով, որ քաղաքական խմբավորումները մարաթոնի ելածեն թեպի նախարարական պաշտոններ։ Նշենք, որ մարաթոնին ներգա գտնվեցան և իրենց մասնակցությունը բերին նաև Բեյրութի քաղաքապետը և այլ անձնավորություններ։ Սույն մարաթոնին կմասնակցեին ավելի քան 80 երկիրները ժամանած շուրջ 43,000 երկսեռ մարզիկներ, որոնք կվազեին «Վազեցեք հեռագա աբակային համար» խորագիրին ներքև։ Մարզիկները իրենց վազգով շրջակայեցան ամբողջ Բեյրութն ու արվարձանները։ Միջազգային այս մարաթոնը բացառիկ կազմակերպությամբ և օրինավորությամբ ուշագրավ էր նաև այս տարի։ Մարաթոնը վերջ կտա Բեյրութի նահատակած հրապարակին մոտ։ Այս տարի ևս շատ էր թիվը մասնագից հայ մարզիկներում, որոնք ինչպես մասնագից մարզիկներում մեծամասնությունը այս մրցավազգը նվիրած էին իրենց հետաքրքրող քարոզարշավիմը, բատկամիմը կամ իրենց անդամակցած միության։ Նշանակյալ վարչապետ Սադ Ալ-Հարիրի 3 գիշեր այցելեց այն թինը, ուր դեսակցեցավ խորհրդարանի նախագահ Նաբիհ Բռիի հետ, ներկայությամբ Բռիի օգնական նախարար Ալի Հասան Խալիլին և Հարիրիի գրասենյակի դնորեն Նադր Հարիրիի։ Դեսակցության ընթացքին քննարկվեցան Ղարաբաղության գազմության մարամասնությունները։ Հարիրի ապա ընտրեց Բռիին հետ։ Մարունիներու բադրիարք Մարպշարը Բտրուսը Ռայ կարդինալը գոչ ուղեց շուտով գազմելու նոր Ղարաբաղությունը, որ գմիավոր է բոլորին, ոչ թե գհերացնե գարկմը գողմեր։ Իր գերագնորյա քարոզին մեջ Ռայ նշեց, որ երկրին մեջ պատասխանատվությունները պետք է բաժնել համախոհությամբ և սահմանադրական միջոցներով, ոչ թե գործարքի մտածելակերպով։ Լիբանանյան ուժերգուսակցության նախագահ Սամիր Ժաժա նշեց, որ Ղարաբաղության գազմության առջև ցծված են 3 խոչընդոտներ։ Առաջինը՝ գարկմը, գուսակցություններ և քաղաքական ղեկավարներ վերջին 25 տարիներուն չէին վարժված նախագահական իսկական և առողջ աշխատանքի։ Երկրորդը՝ ոմանք գմերժեն ընդունել, թե Թաշինք կոյացած է Լիբանանյան ուժեր և ազգային ազատ հոսանքուսակցություններուն միջև, իսկ երրորդը՝ ոմանք նեղացած են Լիբանանյան ուժերգուսակցության մասնակցութենեն, ուստի գործեն խոչընդոտներ և վետոներ առաջացրել։ Ժաժա այնուամենայնիվ լավատեսություն հայտնեց Ղարաբաղության շուտապույտ գազմության գաբակցությամբ։ Իրաքի մայրաքաղաք Բաղդադի մեջ այսօր առավոտյան 2 բայթույն որոդացած է, որոնք դեղի ունեցած են Բաղդադի ծայրամասերու Ալ-Բասատին և Սադր շրջաններուն մեջ, որուն հետևանքով ինգած են զոհեր և վիրավորներ։ Միաժամանակ Իրաքի հյուսիսային Քերքուկ նահանգին մեջ ևս բայթույնը որոդացած է, որուն հետևանքով 2 խաղաղ բնակիչ զոհված է, 7 հոգի վնասվածքներ ստացած։ Բայթուցիկը Դաեշի ահապեգիչներ իգործ տրած են իրենց վերահսկողության տակ գտնվող Ալ-Հուեյժա քաղաքեն դանող ջամփուն մոտ։ Ռումբը բայթած է այն բահուն, երբ մի քանի ընտանիք փորձած էին փախչիլ ահապեգիչներու վերահսկողության տակ գտնվող տարածքեն։ Փախումներուն կծով Իրաքի ղարավարական զորքեր հայտարարեցին, որ հաջողած են իսլամական պետության զինյալներ են ետ կրավել հնատարյալ ասորական Նիմրութ քաղաքը։ Իսլամական պետության զինյալները 2 տարի առաջ կրավելով նախաքրիստոնեական 13-րդ տարու արժեքավոր հնագիտական այս վայրը, բուլդոզերներով ոչնչացուցած էին բազմաթիվ արժեքավոր պատմական հուշարձաններ։ Մագի մշակութային մարմինը դեղի ունեցածը պատերազմական հանցագործություն որակած էր։
Սուրյո Հալեբ քաղաքին մեջ հրանոթային արգի բայթունեն զոհված է Իրանի IRIB հերուստալիքի թղթակից Մոհսեն Խազային։ Գնշվի, որ լրակրողը գլուսապաներ Հալեբի եւ մերձակաշրջաններուն մեջ դեղի ունեցող իրադարձությունները եւ գլուխեն վիրավորված է Բայթած արգեն եկած Շերդեն։ Նույն արգի բայթունեն վիրավորված է նաև պատկերասփյուրի նգարիչը, որուն դեղափոխած են հիվանդանոց։ Գնշվի, որ Խազայի գնգադվեր Իրանի հեղափոխական բահագակունթի Երուսաղեմ ջոգադի առաջնորդ Քասիմ Սուլեյմանիի մերձավորներեն։ Որպես նախազգուշական ժամանակավոր միջոցառում Աֆղանիստանի մեջ Միացյալ Նահանգներու դեսպանատունը փակած է իր թռները, երբ 3 նոյեմբեր 12-ին Միացյալ Նահանգներու եւ ՆԱՏՕ-ի Բահրամ հիմնական խարիսխը ենթարկված էր ծայրահեղականներու հարձակումին։ Անոր մոտ բայթույն մտեղի ունեցած էր, որուն հետևանքով առնվազն ամերիկացի 4 զինվոր զոհված էր, ավելի քան 10 հոգի վիրավորված, իսկ նախաբես Մազարի Շարիֆ քաղաքին մեջ հարձակման ենթարկված էր նաև գերմանական հյուպատոսությունը, որուն հետևանքով զոհված էին 6 եւ վիրավորված 100 հոգի։ Նշենք, որ 3-2 բարակային ալ ահապեկչական հարձակումներու պատասխանատվությունը ստանցնած էր Թալիբան շարժումը։ Ձանուցումներ են յետք։ Թուն, ինչ գնես Ղարաբաղի համար։ Հարցազրույց Սևակ Հակոբյանի հետ։ Գշարունակենք մեր հաղորդումը։ Այսօր արևածագին Արցախի հարավային ուղությամբ դեղագայված զորամասերեն մեկուն մեջ դագավին չբարձված պայմաններով մահացավ զինվոր Վարդան Առաքելյանը, անձնած էր 1995 թվականին։ Դեպքի մանրամասնությունները բարձելու համար կգադարվի հետաքննություն։ Այսօր արևածագին հակառակորդը շարունակեց ռմբակոծել հայկական սահմանային մարտական թիրքերը, կորզածելով 26 ռումբեր։ Հայկական կողմը պատասխան գործողություններով զսպած է հակառակորդի աշխուժությունը, իսկ Արցախի պաշտպանության բանակի դեղագատվության բաժնի պետ Քնթաբեց Սենոր Հասրատյան հերքեց, որ հայկական կողմը խախտած լար զինաթաթարի եւ հրասանտներ արձակած լար ազրբեջանական թիրքերուն ուղղությամբ։ Եթե հակառակորդը շահակրկրված է շփմանքի ձին վրա նման միջադեպերու բացառումով, ապա թող համացայն գտնվի զինաթաթարի դիդարկման եւ խախտումներու հետաքննության մեխանիզմներուն, ասավ Հասրատյան։ Ազրբեջանի նախագահ Իլհամ Ալիև հայերուն գոչ ուղեց դասեր կաղելու ապրիլյան զարգացումներեն, այլապես պիտի գրգնվին նմանօրինակ գործողությունները։ Ֆիզուլիի սահմանային շփմանքի ծայցելած ադեն Ազրբեջանի նախագահը խոսեցավ 1994-ի հունվարին շրջանին մեջ գտնվող 22 քյուղերու դիրաբեդության մասին, զայն որակելով պատմական գործողությունը։ Պատմական հաղթանակ էր նաև ապրիլյան փախումը, այդ ցույց տվավ, որ մենք երբեք պիտի չհանդուրժենք հայկական բռնակրավումը։ Մենք պետք է վերագանքնենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Այս մեր բաբերուն հողն է, բնդեց Ալիև։ Անոր խոսքով հայերը այսօր աղկադության մեջ գաբրին ադրբեջանական այսպես կոչված քրավյալ հողերուն վրա։ Նախագահի խոսքով ադրբեջանական փանագարողություն ունի գործանելու որևէ թիրախ Արցախի մեջ։ Ալիև նույնիսկ կարծիք հայտնեց, որ ադրբեջանական փանագը աշխարի ուժեղակույններու շարքին է։ Երևանի եւ Ստեփանագերդի մեջ վերջերս դեղի ունեցավ լրակրողներու 8-րդ համահայկական համակումարը Հայոց Պետականությունը միասնության առանցք, որուն քննարկումներ են անբագասեր ապրիլյան քառորիա պատերազմը, անոր հետևանքներն ու լրատվական տաշտին վրադարվող պայքարը։ Այս արդիվ Future TV մեր ստուդիոներեն ներս գահյուրընկալենք Զարթոն Խորաթերթի խմբագիր Սևակ Հակոբյանը, որ մասնակցած էր նշյալ համակումարին։ Խոսքը կփոխանցենք Շիրազին։ Սիրելիներ, այժմ մեզի հետ է Սևակ Հակոբյանը, լիբանանահայ Զարթոն Խորաթերթի գլխավոր խմբագիր։ Բարեկա ձեզ, Սևակ։ Բարեկա ձեզ, Շիրազին։ Սևակ, նախ անշուշտ համակումարի մասին խոսենք, մի քանի օրերով Թուն Հայաստան Արցախ այցելած էիր եւ ներկա եղար համակումարի, եթե չեմ սխալիր, բոլոր նիստերուն կամ գրեթե բոլոր նիստերուն։ Համակումարի ընթացքին եւ հաղորդակցությունը, եթե գրնանք ճանոթանալ, անշուշտ ընդհանուր քիզերու մեջ։ Անշուշտ համակումարը, ինչպես նախապանի մեջ իշվեցավ, 8-րդ համակումարն է, լրակրողները 8-րդ համահայկական համակումարն է, որ դեղի ունեցավ Երևանի մեջ եւ այս անգամ Ստեփանագերդի մերջևս։ Երկու օր համակումարին հատկացվեցավ Երևանի մեջի նիստերուն, իսկ երկու օրն էլ Ղարաբաղի մեջի նիստերուն։ Համակումարին ավարտին եղավ միացյալ հայտարարությունը, ինչպես որ սովորություն է, որ լա։ Հատկանշական մասը այս համակումարին այն է, որ աշխարի 4 կողմերեն հայ լրակրողներ, նաև անշուշտ Հայաստան են, հավաքված էին մեկտեղ միասնապար քննարկելու մեր հույզերը, մեր աբակայի ծրագիրները եւ այլն։
Կարևորություն այս տեսակ համակումարներու ունի, այսինքն այս տեսակ համակումարներ ունի նաև այլ կարևորություն, որ այնտեղ ներկաները հսկայական ուժ կներկայացեն, այսինքն միջազգային լրատվական միջոցներով հետ համեմատած նույնիսկ, այսինքն այնտեղի ներկաները քոնե 7-8 լեզու գիտեն իրարու հետ, այսինքն իրարու հետ հաշված։ Հսկայական ուժը այս տեսակ բանը, եթե մենք միջազգային օրենք կորզացնենք այս ուժը Հայաստանի եւ Ղարաբաղի մասին դարաձելու աշխարհի մեջ, որնակ ապրիլյան պատերազմին մեր հիմնական, այսինքն հայական կողմի հիմնական անդամալույս ձայներ, որ միջազգային լրատվական գործողություններ չգային եւ վերջին վարգանին պատերազմը սկսել են երբ որ սկսան աշխատանքները։ Այս տեսակ բաներ, եթե սկիզբեն պատրաստված լինենք եւ այս տեսակի ուժով ներկայանանք, մենք բավական մեծ ուժ ենք միջազգային դաշտի մեջ։ Նշեցիք, որ տարբեր երկիրները մասնակիցներ կային, ընդհանրապես վստահաբար հայ էին բոլոր լրակրողները, չէ՞, այսինքն եւ տարբեր քաղաքների ժամանակ էին, թե հստակ որոշիչ չէ, համայական լրակրողներով համաժողովեր, հետեւաբար հայ էին ներկաները եւ գրեթե բոլոր քաղաքները ներկայացնող թերթերու ներկայացիչները այնտեղ էին, Խմբաֆիրի լրակրողի մագարտակում։ Եվ անշուշտ կենտրոնացած էր թերթերու վրա, թե ամեն տեսակի լրակրող։ Չենթաբես մամուլի, նաև էլեկտրոնային։ Նաև էլեկտրոնային, անալիզեմ, որ համակումարին զուգահեր տեղի ունեցավ նաև տեսակցություններ Հայաստանի Հանրապետության նախագահի հետ, վարչապետի հետ, արտաքին գործոս նախարարի հետ, Ղբեհայդո Ղարաբաղի նախագահային հետ եւ այլն։ Եվ համակումարը Սպիրկի նախարարությունը գազմագերբած էր, եթե չեմ սխալի, եթե նիստերու մասին անշուշտ առանց մանրամասնություններով երթալու, ընդհանուր ինչ թեմաներ արձարծվեցան այդ նիստերուն ընթացքում։ Համակումարը ուներ ընդհանուր թեմա, ինչպես որ նախապանի մեջ հիշեցիք, Հայաստանի հայերենի պետականությունը միասնականության առանց։ Ընդհանրապես թեմաները այս էին, եւ ինչպես է որ հայկական մեդիան գրնա ծառայել այս խորակրին, ասենք։ Այո։ Եվ անշուշտ դուք քիչ առաջ խոսեցաք անդրադարձ եղավ ապրիլյան պատերազմին եւ բնականաբար այս համակումարի ընթացքին շատ կենտրոնացակ մենքալ անշուշտ կհետևեինք այդ համակումարի քննարկումներուն ապրիլյա զարգացումներու մասին եւ այդ առումով զարմանալի չէ որ այսօր իսկ ժամանած եք Արցախեն ուրեմն թերված դարազովը, ինչ ասեցիք, այո, եւ քիչ առաջ մեր ագենտիրները նաեւ վիդեոներ կամ տեսակրությունը նկատեցին, թե այցելած եք Արցախի տարբեր շրջաններ, հետեւաբար հետաքրքրական էր այս համակումարին Արցախ այցելությունը եւ սահմանային կոդի այցելությունը, եթե գրնակ քիչ մանրամասնել այդ մասին։ Ճիշտ է, այս իմաստով հատկանշական էր համակումարին 4 օրերենի 2-ը դրամատրել Ստեփան Ագերդի մեջ շարունակելու համար մեր աշխատանքները։ Ղարաբաղի մեջ բոլորովին հսկացումը դարբեր է Շիրաստունալ այցելած ես Ղարաբաղի եւ Պարմիան 3 օրերու համար։ Մեր ավելի նվազ էր, անշուշտ, սակայն ոնդեղ հսկացումը բոլորովին դարբեր է, ոնդեղ է գա ուժի հսկացումը, հաղթանակած լալու հսկացումը, քիչ մը դարբեր հսկացումն է, որ միան հոն այցելողը կամ աբակային այցելողը գրնա անպայման հսկալ։ Այսօր վրա գուկա ավելի եւս բամը կմարվի, եթե անշուշտ ժամանակից այցելենք, ժամանակից բոլորովին ուրիշ հսկացում է։ Մենք մեր բարակային այցելեցինք Աղդամի սահմանակիցը, որ հարաբերաբար ամենահանդարտներն է կամ ավելի ապահովներն է, բնականաբար այդքան մեծ խումբ սահմանակից զանիլը քիչ մը դժվարին բարդականություն էր բանակին համար։ Բոլորովին դարբեր է հսկացում, այնտեղ երեմ որ գանցնինք, այնտեղ երեմ որ մեր զինվորները կրաված են կամ ազատագրած են, ասենք, բոլորովին դարբեր հսկացում է, Ղարաբաղցին դարբեր ժողովուրդ է, դարբեր հսկացումներ են, որ դժվար է այստեղ բացադրել, բացի եթե մեկ այնտեղ ներգաղա։ Եվ եզրափակելու համար թուն ինչ կնես Ղարաբաղի համար, այդ պոստերն է, որ մեր ագենտիրները արդեն այս մեր յեդին տեսան, քիչ հետ եւս կտեսնեն, ի՞նչ է այս արշավը եւ ի՞նչ կնպատակաթրե, ի՞նչ պետք է անել այս արշավի ձիրի մեջ։ Ինչպես համակումարը Սպիրկի նախարարության եւ նման համակումարները Սպիրկի նախարարության նախաձեռնություններն են, հայտարարության մեջ ալ դեղ գտավ շատ կարևոր լոզունգ, ասենք կամ խորհրդանիշը, որն է՝ «Տունիչ գնես Ղարաբաղի համար»։ 2007-ը ծրագրվեցավ կամ հայտարարվեցավ 2017-2017 դարին նվիրել Արցախին։ Այսինքն լրակրողները իրենց քրիչը, Սպիրկի գազմագերբությունները, իրենց աշխատանքները կամ հրաց գործունեությունները, ծերնակները եւ այլն ամբողջությամբ նվիրել Արցախի տադին, ասենք։ Այդ օր համար այս խորհրդանիշը, ասենք, անոր համար այս պոստերը
որ յուրաքանչյուր կաուտի մեջ բոլոր ծերնակները ինչպես էսի նվիրվին Արցախին եւ Արցախի հարցի եւ այս փոստը ինչ որ կդեսնեմ մեր ագենտիրներն այժմ։ Այո։ Շնորհակալություն մի դայտենք ցեզի Սևակագոպյան, Զարթուն Կորաթերտի գլխավոր խմբակիր, հագիրջ Կերբով, սակայն կարևոր ներգայացումը կդարեցիք լրակրոներ 8-րդ համահայկական համաժողովին եւ Արցախ ծեր այցելության մասին։ Հաջողություն եւ շնորհակալություն։ Շնորհակալություն ծեր ցեզին։ Խոսքը կփոխանցեմ անշուշտ Նազելին, Նազելի։ Շնորհակալություն Շիրազ, հարգելի ագնթիրներ, գահասնին հաղորդման ավարտին։ Վերընթերցեք մեր այսօրվա գլխավոր լուրերը։ Բեյրութի մեջ մարաթոն 43,000 անձերու մասնակցությամբ, իսկ Հարիրի գսե՝ Լիբանան շատ առողջ է։ Հարիրի բռի հետ կքննարկե կառավարության գազմության թղթադրարը։ Զոհմը սահմաններուն վրա իսկալի եւ գարցագե նոր սպառնալիքներ։ Հարգելի ագենտիներ, այսպիսով գավարդենք հայերեն լուրերու հաղորդումը, ցտեսություն։